Kristallin, Hamovdjur, Patmakanah Pyritz. Կասեք ընդհանուր պատկերը, ինչպես է լինելու վերջնաժամկետները, երբ են, կոնկրետ ինչպես եք կառավարելուն, նաև հնարավոր ագրեսիան թշնամու կողմից, երաշխիք կա։ Ճանապարից հարցրեք, պատասխանեմ։ Եվ այդ դրան պատասխանեք եւ ճանապարից, եւ ճանապարից։ Հարցրել ենք նոր ճանապարհատված այս գործընթացի արդյունքում։ Առաջիկա օրերին ուզում ենք սկսել կառուցել նորմերը։ Ճանապարով կփրկվեն, հա՞։ Ճանապարով կփրկվեն։ Կարևոր ենթակառուցվածքը ներողություն ստեմ։ Գյուղացի, ասում եք, եկել եք գյուղացիներին, լսեք ու չեք լսում, ախր պարոն Սանոսյան, հետո էլ ասում։ Ես երկու ժամ է գյուղում եմ, լսել եմ։ Չէ, մենք եկել ենք, երբ որ եկել եք գյուղ։ Հիմա ձեր գալը 15 րոպե է ժողովրդի մեջ եք։ Եթե գյուղում լինելը միայն գյուղապետի հետ խոսել 40 րոպե ստեղ եմ, բայց ես վաղուց եմ գյուղում խոսել եմ, ներողություն գնա։ Իսկ կգաք ստեղ բնակվելու առաջարկում էին։ Ես ասացի դեռ գնամ ստես գյուղի շողջի լելու։ Ճամփեն սարքենի անց ուզածին հասնենք տան հողերը, ոչ մեկ ես գյուղի տեղը չի։ Ողարջան, մեռած չեք, հավատ տանեմ, վախես ոչ։